հայկական պետականություն։ Հայկական պետականության ծագումը պատմագիր Մովսես Խորենացին կապում է հայերի նախահայր Հայկի անվան հետ։ Նա հիմք է ընդունում 4-5 դարերի ժողովրդական բանահյուսությունը, մասնավորապես առասպելաբանությունը։ Ըստ Խորենացու, հայոց պետությունը ներկայում 4502 տարեկան է, ստեղծվել է Քրիստոսից առաջ 2492 թվականի նավասարդի 1-ին, օգոստոսի 11-ին։ Այդ օրը Հայկազոնի տոհմի հիմնադիր Հայկը հաղթեց Բաբելոնի արքա Բելին, սա ըստ առասպելաբանության, իսկ իրականում… Խորհրդային տարիներին հայոց պետականության պատմության խնդրին մեծ ուշադրություն չի հատկացվել և բարեբախտաբար հետխորհրդային շրջանում արդեն մենք բավականին լուրջ ուսումնասիրություններ ունենք այդ կապակցությամբ և այն հին խորհրդային մոտեցումները, ըստ որի հայոց համահայկական պետականությունը ձևավորվել է Քրիստոսից առաջ 6-րդ դարից հետո, այսինքն Արատյան վանի թագավորության կործանումից հետո, այլևս որևէ քննադատության չի դիմանում և ամբողջապես վերանայվել։ Հայկական լեռնաշխարհի սահմաններում վաղ պետական կազմավորումների ձևավորման առաջին փաստերի մասին կարող ենք խոսել Քրիստոսից առաջ 24-23-րդ դարերից սկսած։ Հայկական լեռնաշխարհի հարավարևմտյան շրջաներում պեղվել է մի հուշարձան, որ հայտնի է Նորշուն թեփե անվանումով, և այդ հուշարձանի 24-23 և հետագա դարերի շերտերում բացվել են պալատական համալիր, որը ցույց է տալիս տնտեսական հզորության փաստեր, ցույց է տալիս, որ այստեղ ապրել են հասարակության բարձր խավի ներկայացուցիչներ, ակնհայտորեն հնագիտական առումով կարող ենք վերագրել այն բանին, որ այստեղ նստած պետք է լինի այդ տարածքի տիրակալը, որը ինչ-որ մի երկրի տիրակալ է եղել և բնականաբար արքայական պալատի մասին է խոսքը։ Հաջորդ կարևորագույն փաստը, որ արձանագրվել է, շատ ավելի այդպիսի փաստեր արձանագրվել են նույն ժամանակների մասին է խոսքը, Քրիստոսից առաջ 23-22-րդ դարեր արդեն, այդպիսի փաստեր արձանագրվել են ժամանակակից Հայաստանի տարածքում։ Այսինքն հայկական լեռնաշխարհի Արաքսից հյուսիս ընկած տարածքներում պեղվել են բազմաթիվ հուշարձաններ և գտնվել են բազմաթիվ նյութեր, որոնք ցույց են տալիս, որ այս տարածքներում արդեն այդ նույն ժամանակներում մենք պետք է ունեցած լինենք վաղագույն պետական կազմավորումների մասին փաստեր կան և այդ կազմավորումները ակնհայտորեն այդ ժամանակներից այստեղ եղել են։ Հնագիտական նորահայտ փաստերը վկայում են, որ հայկական պետականության ստեղծման ժամանակի առումով զարմանալիորեն ճշմարիտ է հայ դասական պատմագրության հիմնադիր Մովսես Խորենացին։ Քարաշամբի արքայական դամբարանը, թագավորական գավաթը, արևային նշաններով առարկաները և պեղումների ժամանակ հայտնաբերված բազմապիսի նյութերը ասվածի խոսուն ապացույցներն են։ Այստեղ ամբողջ դամբարանի նյութերը և դամբանից հայտնաբերված արծաթե գավաթը այդ ժամանակների մասին մի հրաշալի տվյալներ են տալիս, և դամբարանը ինքը, որ գրականության մեջ հորջորջում են Քարաշամբի մեծ կուրգան, Քարաշամբի արքայական թաղում, ամբողջ թաղման միջավայրը ցույց էր տալիս, որ այստեղ թաղվել է հասարակության ամենաբարձր խավի ներկայացուցիչ, իսկ արդեն գավաթի վրայի գտնված պատկերները ցույց են տալիս, որ ամբողջ այդ պատկերները 6 այդպես գոտու վրա պատկերներ կան, այդ պատկերները արքայական կենցաղի պատկերների մի շարան է, որտեղ արքան նստած է, նրա մատրվակները գինի են մատուցում, զոհաբերություններ են կատարվում, հետո մարտի տեսարան կա, հետո արքան պատժում է հակառակորդ կողմին, պարտված կողմին, այդ ամբողջը որքան էլ դա փորձենք մեկնաբանել առասպելների միջավայրով, որ առասպել են դե պատկերված եւ այլն, ակնհայտ որ այդ ժամանակվա մարտը արդեն նկարագրում է, ներկայացնում է այն ամենը, ինչ այդ ժամանակ եղել է։ Այդ նյութերի մեջ, հատկապես Քրիստոսից առաջ 22-21, 19-18-րդ դարեր, այդ ոսկուց պատրաստված զարդու զարդարանի մեջ տիրապետող են արևային նշաններ ունեցող հատկանիշներով այդպես օրտված իրերն ու առարկաները, զարդի առարկաները։ Արքաները արդեն սրբացվել են և նրանք նույնացվել են նաև Աստծու հետ։ Եվ եթե մենք այդ ժամանակների առասպելաբանությունը նայենք, դիցաբանական ամբողջ համակարգը նայենք, կտեսնենք, որ հերոսը, արքան, աստվածը միշտ նույնացվել են։ Այսինքն այդ ժամանակվա կառավարիչը, այդ ժամանակվա երկրի արքան, թագավորը եւ այլն, ինքը իր մեջ մարմնավորել է նաեւ այդ ժողովրդի, այդ հասարակության կողմից պաշտվող որևէ մի աստծու, գլխավոր աստծուն։ Ասենք հայկական լեռնաշխարհի այս հատվածներում պեղված հուշարձանները հուշում են, որ գոնե թե Քրիստոսից առաջ 22-րդ դարից մինչև 18-րդ դարն ընկած ժամանակներում շատ ավելի այսպես գերակայա եղել արևի աստծո պաշտամունքը և արևային սկիզբն է շատ ավելի այսպես արժևորվել։